Ման այսյան բարև ձեզ, մի քանի հարցում։ Հարցազրույց չեմ տալիս, քանեք։ Դուք ինչ կարող եք ասել դժբախտ դեպքի հետ կապված զորանոցի քրգործի։ Մենք այսօր հարցազրույց չենք տալիս։ Բայց դուք երբ եք հարցազրույց տվել, որ այսօր էլ չեք տալիս։ Ներողություն եմ խնդրում։ Ինչու՞ չեք ուզում հանրության հետևություն ներկայացնել, Տիկին Մանասյան։ Դուք ինչ կարող եք ասել, հակասություններ կա։ Ներողություն եմ խնդրում, հաջորդ։ Հակասությունների մասին խնդրում եմ, ներեք, դա իմ համակարգման ոլորտը չէ, ներողություն եմ խնդրում։ Որն է ձեր համակարգման ոլորտը։ Ես ներողություն եմ խնդրում, հարցազրույց հետո հաստատ կտամ, հիմա շատ շտապում եմ, կներեք։ Ինչն է ձեզ կաշկանդում։ Կներեք, շտապում եմ պարզապես, շնորհակալ եմ։ Բայց որն է ձեր համակարգման ոլորտը, Տիկին։ Շնորհակալ եմ, անչափ ներողություն։ Կներեք, հաջորդ անգամ ամբողջ հարցազրույց։ Աննա Վարդապետյանը թույլ չի տալիս հարցազրույց տալ։ Հաջորդ անգամ պարտադիր հարցազրույց կտամ, շնորհակալ եմ։ Դուք իր ընկերուհին եք, դա ԽՑԲ-ի չի ձեր նշանակումը։ Շնորհակալ եմ, անչափ կներեք։ Տեսեք, վերելակներ չի ուզում։ Կներեք։ Մենք չենք խոչընդոտում ոչ մի բանի, պարզապես վերելակի հետ է խնդիրը։